Բամբական ձեր հարցից հետո հնչեց եւս մեկ հարց ու հիմա դրա պատասխանն է հնչում։ Խնդրում եմ մի խանգարեք, պարոն Խաչատրյան արձագանքեք։ Տիկինմանասյան, դուք ասացիք, որ ճիշտ է, երկար ժամանակ խորհրդական եք աշխատել, բայց ասում եք խորհրդալ չեմ սիրում։ Հիմա ես ուղղակի ես եմ խորհրդալիս։ Հարցին փորձեք պատասխանել, որ այնպես ինչպես ես եմ ձևակերպել, ոչ թե ձեր ենթադրական ենթադրած համատեքստից ելնելով։ Լավ, Տիկին Վարդապետյան, Տիկին գլխավոր դատախազ, ես հարց եմ տալիս։ Եվ խնդրեմ ձեր տեղակալին ասեք, որ պատասխանի։ Եթե դատախազի մոտ անմիջական ներկայությամբ տեղի է ունենում առերևույթ հանցագործություն, սպառնալիք, վիրավորանք, դատախազը, քննիչը, ոստիկանը ըստ ապագա մարդու իրավունքների պաշտպանի, ինչպիսի դիրքորոշում պետք է ունենա, արդյոք չպետք է միջամտի, պատկերացնում եք ոստիկանը քայլում է, եւ իրա ներկայությամբ առերևույթ հանցագործություն է տեղի ունենա։ Ոստիկանից այլ ակնկալիքներ ունի հասարակությունը, քան թե սովորական այլ մահկանացու քաղաքացուց։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, գլխավոր դատախազի տեղակալի ներկայության տեղի ունեցել վիրավորանք, սպառնալիք, ըստ ձեզ ինչպիսին պետք է լինի գլխավոր դատախազի տեղակալի եւ մարդու իրավունքների ապագա պաշտպանի վարքագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, շատ կարճ պատասխանում եմ միայն այն հարցերին, որոնց շրջանակներում էթիկայի կանոնները եւ վարքագծի պահպանված են, այս պարագայում կարծում եմ պահպանված չեն, հետեւաբար ձեռնպահ կմնամ այդ հարցին պատասխանելուց, շնորհակալ եմ։ Մարտուզում եմ երրորդ անգամ արձագանքել հնարավորություն տա, հասկանանք ինչ նկատի ունեք ոստիկան ասելով եւ ինչ եք նկարագրում, հուսանք ելույթի ժամանակ բանկանաք, կանրադառնաք։ Այո, ինչ դրվագ էիք նկարագրում, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, Տիկին Մանասյան, խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը։ Մտքերի փոխանակության համար կարող եք գրանցվել, պարոն Խաչատրյան, նաև դուք, եւ վստահ եմ կգրանցվեք։ Գրանցում եմ։